Նախ կարծում եմ կոնֆերանսի վերնագրում սխալ կա, դեպի բառը ավելորդ է մեր իրականության մեջ արդեն։ Տեսեք, կարծում եմ սա հանրային տիրողություն է, աքսիոմա է, երբ թույլ վախկոտ մարդը իշխանություն է ստանում, տիրապետում է ուժային լծակների, դառնում է հասարակության համար վտանգավոր։ Նման դեպքերում հասարակությունը պաշտպանվելու քիչ միջոցներ ունի։ Հիմնականում իրավական համակարգն է և իրավունքներն ու ազատությունները, իրացվելիությունը իրավունքների և ազատությունների։ Սահմանադրական դատարանի Վահե Գրիգորյանացումից, դատական համակարգի Գագիկ Ջանգիրյանից հետո և ընթացքում, բնական է, որ հաջորդ հիրախը լինելու էր խոսքի մամուլի ազատությունները, լրատվամիջոցներն էին դառնալու թիրախ։ Հատկանշական մի հանգամանք ևս, մենք մոռանում ենք, որ այս իշխանության կարճ ժամանակահատվածում մենք շատ երկար ժամանակ ապրել ենք արտակարգ դրության և ռազմական դրության պայմաններում, ինչը նման իշխանությունը հնարավորություն է տվել էլ ավելի սեղմել օղակները։ Խոսքի ազատության մամուլի հանդեպ ճնշումների երկու ուղղություն են կիրառում սրանք։ Առաջինը արգելել որոշ թեմաներով հրապարակումները, և երկրորդ ուղղությունը նվազեցնել լրատվամիջոցների մամուլի ֆինանսական մուտքերը, եկամուտները։ Առաջին ուղղությամբ այնինչ մենք ունեցել ենք, տեսել ենք, հիշում եք, COVID-ի հատկապես սկզբնական շրջանում կտրուկ սահմանափակումները մամուլում, հիշում եք, ոստիկանները այցելում էին խմբագրություններ, միլիոնավոր դրամների տուգանքներ էին գրանցում, բայց իշխանության բնույթը այնպիսին է, որ այդ տուգանքները այդպես էլ մնացին օդում կախված, այսինքն այս իշխանության հատկանշություններից մեկն էլ բացարձակ անհետևողականությունն է։ Պատերազմի ժամանակ արդեն և հետո համոթալի խայտառակ ապահով մոռացումը հասարակության, դեռ նույնիսկ դժվար է ասել, թե եթե հասարակությունը, ճշմարտությունը իմանար պատերազմի ամբողջ ընթացքում մենք ինչ իրավիճակ կունենայինք։ Եվ վերջապես այս առաջին ուղղությամբ վիրավորանքի զրպարտության քրեականացման օրենքը։ Երկրորդ ուղղությունը ֆինանսական մուտքերի նվազեցման, կրճատման, հիշում եք, բավական երկար ժամանակ կասկածելի մեթոդներով ֆակտ-չեքինգ էին անում մեդիանախաձեռնությունների կենտրոնը, զբաղում էին դրանով կարծես թե լրագրողներ, իրականում մատնագրեր էին գրում Facebook-ին և լրատվամիջոցներին զրկում էին էական եկամուտներից։ Այս ուղղության երկրորդ բլոկը գովազդների հնարավոր բոլոր տարբերակներով սահմանափակումն է լրատվամիջոցների, երրորդ կետը ազգային ժողովի նախագահի հեղինակած օրենքն է վիրավորանքի համար տուգանքները կտրուկ մեծացնելու մինչև 6 միլիոն, և կարծում եմ, որ ազգային ժողովի նախագահի բոլոր պաշտոնական հանդիպումների ժամանակ նրան պիտի հարց տան, ներեցեք, այդ դուք եք, որ լրատվամիջոցների դեմ նման օրենք եք հեղինակել։ Եվ անընդհատ այս բոլոր ամբողջ շրջանում կազմակերպված մամուլի դեմ արշավ սոցիալական ցանցերում, պաշտոնյաների խոսքում անընդհատ։ Հայաստան Դաշինքը իմ նախաձեռնությամբ, այդ Հայաստան Դաշինքը հիմա օրենսդրական նախաձեռնությամբ է հանդես եկել դրել է շրջանառության մեջ վիրավորանքի քրեականացման օրենքը ուժը կորցրած ճանաչելու մասին։ Օրենքի նախագիծ ընդամենը երկու կետ է, 1/3 էջ, բայց 9 էջ հիմնավորումով, որտեղ կետ առ կետ հիմնավորում է, թե այս օրենքը և հակասահմանադրական է, և հակասում է մարդու իրավունքների և ազատությունների կոնվենցիային։ Մեր իրականության դժվար կողմը, մյուս կողմն այն է, որ
բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, խոսքի ազատության պաշտպաններ, որոնք տարիներ շարունակ այդ առաքելությամբ են իբր հանդես եկել, և տարիներ շարունակ այդ անվանտակ ստացել են 13 միլիոնավոր դոլարների գրանտներ, աջակցություններ, այսօր լուրեն, իրականում այդ միլիոնները հենց բուն մամուլին երբեք էլ չեն ծառայել, և նրանք այսօր այդ մասին բացարձակ չեն խոսում. Ժամանակին ընդամենը 20 օր արտադրության ժամանակ սահմանափակվել էր, մինչև հիմա դեռ միջազգային դատարաններում այդ հարցերը քննարկում են, դրամներ են ստանում, բայց այս մեկ տարուց ավելի արտակարգ և ռազմական դրության պայմաններում սահմանափակումների մասին ցավոք շատ քչերն են խոսում։ Երկրորդը միջազգային կառույցների խնդիրն է կամ Հայաստանում գրանցված դեսպանատների միջազգային տարբեր կազմակերպությունների արձագանքը, որը աներևակայելի անամոթ է, և այստեղ ևս կարծում եմ, որ շարժելու քիչ հնարավորություն կա քաղաքական աշխարհակահաղական տեղեկանալով, բայց սա ևս ի վերջո արձանագրվելու է ժամանակի մեջ։ Միայն վերջերս Freedom House-ն էր, որ բավական հստակ արտահայտվեց քրեականացման օրենքի դեմ, ուղղակի ասելով, որ անհապաղ պետք է դադարեցնել զրպարտությունը քրեականացնող հակասահմանադրական օրենքի կիրառումը։ Սա է մեր իրականությունը, և այս իշխանությունը միակ իր խնդիրը ունենալով երկարաձգել գոյությունը շարունակելու է այս ճնշումները, այդ թվում խոսքի ազատության մամուլի դեմ մենք պիտի մտածենք կռվանների, մեր հակակայլերի մասին։ Գիտեք, ժամանակին մի նախագահի հարցրել են, դուք երկուսից որը կընտրեք, կառավարությունը թե ազատ մամուլը, պատասխանը եղել է ազատ մամուլը, բայց դա եղել է այլ ժամանակ և այլ վայրում, և այդ նախագահն էլ թույլ, վախկոտ, սահմանափակ մարդ չի եղել։ Ես խորապես համոզված եմ, որ գիտեք, թիմի մասին խոսել ավելորդ է, ի վերջո այս իշխանությունը մեկ անձի իշխանությունը, և ցանկացած քայլ կատարվում է մեկ անձի հրահանգով, բայց ի վերջո ես խորապես համոզված եմ, որ այդ մարդու վզից, ջրահաբաճկոնից վերև կախվելու է ժանգոտ կողպեք, նմանույն մրցանակար ժամանակին, իսկ ճակատին դաջվելու է նաև մամուլի թշնամի դրոշմը։ Այսքանը, շնորհակալ եմ։